Ինչու Apple-ի հետ, որովհետև մենք բոլորս գիտենք Apple-ը ինչպիսի ծանր կաշ ունեցող միջազգային ապրանքանիշ է, հատկապես երբ խոսում ենք iPhone-ների մասին եւ երբ խոսում ենք MacBook-երի մասին եւ ընդհանուր առմամբ Apple-ի product-ների մասին։ 2015-ից Yukon-ը համագործակցում է Apple brand-ի հետ եւ 2015-ից Yukon-ը պաշտոնական հիազորված վերապաճառով է։ Հասկացել ենք, որ պետք է համագործակցությունը ավելի խորացնենք եւ այդ խորացումը ներկայացվեց այսօր այդ ստորագրությամբ, այդ հուշագրի ստորագրությամբ, որտեղ մենք տեղակոխում ենք դեպի ավելի զարգացած համագործակցություն, որտեղ շուկան բացվում է Apple-ի product-ների համար եւ հատկապես երբ խոսում ենք MacBook-երի մասին, որտեղ business volume-ին հնարավորություն տրվում է իրենք փոխանակեն իրենց հին MacBook-ը նորով, բայց ավելի մաչելի պայմաններով։ Уже начали укреплять наше сотрудничество в трёх основных направлениях. Значит, первое это развитие ритейл, там, где мы улучшаем представленность продуктов Apple в авторизованных точках продаж Yukon для того, чтобы клиенты Yukon получали максимальный пользовательский опыт. Устройство Apple — это устройства, которые включены в инфраструктуру Apple и которые важно почувствовать, попробовать и потом купить.